ես Նվարդն եմ լեսբաբան եւ այսօր կխոսեմ մի շատ կարևոր թեմայի շուրջ։ Խոսքը դեմենցիայի, այսինքն թուլամոտության եւ անձի խոսքի վրա ունեցած դրա ազդեցության մասին է։ Հին հունաստանի եւ Հռոմի փիլիսոփաներն ու բժիշկները զերությունը կապում էին գիտակցության թուլացման հետ։ Սակայն միայն 1901 թվականին գերմանացի հոգեբան Ալոիս Ալցհայմերը գրանցեց հիվանդության մի դեպք, որը հետագայում կոչվեց իր անունով։ 50-ամյա հիվանդի հիվանդության նկարագրությունը նա հրապարակել է միայն 1906 թվականին, հիվանդի մահից հետո։ Հետագա 5 տարիների ընթացքում բժշկական գրականության մեջ ի հայտ եկան նմանատիպ հիվանդության ևս 11 նոր նկարագրություններ եւ ի հայտ եկան մի շարք հեղինակներ, ովքեր սկսեցին օգտագործել Ալցհայմերի հիվանդություն տերմինը։ Դեմենցիան կամ թուլամոտությունը ուղեղի քրոնիկական հիվանդությունների հարաճուն համախտանիշ է, որի հետևանքով ախտահարվում են կեղևային ֆունկցիաները, ինչպիսիք են միտքը, հիշողությունը եւ դատողությունը։ Դեմենցիան ձևավորվում է աննկատ եւ ունենում է աստիճանական բնույթ, այսինքն սկզբնական փուլում այն նկատելի չէ ոչ հարազատների եւ ոչ էլ բժիշկների կողմից։ Սակայն մի շարք նկատելի նշանների հայտ գալուց հետո, ինչպիսիք են տրամադրության կտրուկ փոփոխությունները, մոտիվացիայի կորուստը, վարքային փոփոխությունները, արդեն նկատելի են լինում դեմենցիայի թողած ազդեցությունները տվյալ մարդու մտածողության եւ լեզվի վրա։ Հիվանդության կլինիկական պատկերը նկարագրվում է հետևյալ ախտանիշներով։ Ամնեզիա կամ հիշողության կորուստ սկսնական փուլում հիշողության կորուստն է, որը նկատելի է հենց հարազատների կողմից, իսկ հիվանդները ամեն կերպ փորձում են շղթել այն։ Տվյալ հիվանդը աստիճանաբար կարող է չհիշել իրեն ծանոթ անունները, պատկերները, փողոցները եւ նույնիսկ հիվանդությունն այնպեսի սուր ընթացք է ունենում, որ տվյալ անձն այլևս անկարող է հիշել իրեն այդքան ծանոթ հացի խանութը, դեղատունը, անկարող է կատարել ամենօրյա սովորական պարտականությունները եւ ունենում է մի շարք վրիպումներ։ Անձի դեգրադացիան, որն արտահայտվում է ինտելեկտուալ եւ սոցիալական մակարդակների իջեցումով։ Անձը սկսում է անտեսել եւ արհամարհել իր դիմացիներին, նրանց ապրումներն ու զգացումները։ Եվ աստիճանաբար հիվանդությունն այնպիսի ընթացք է ունենում, որ անձը սկսում է անտեսել ինքն իրեն, այլևս չի հետևում սեփական հիգիենայի կանոններին, վարում է անկանոն եւ թափթփված կյանք։ Մտածողության խանգարումներ, որն արտահայտվում է դանդաղկոտությամբ եւ անցյալի հանդեպ ընդգծված վերաբերմունքով։ Ինչու անցյալի հանդեպ ընդգծված վերաբերմունքով, որովհետեւ այս հիվանդության դեպքում նոր գաղափարներն ու իրադարձությունները դժվարամատչելի են։ Դա է խնդիրը, որ նրանց խոսքի եւ մտքի միջեւ չկա տրամաբանական կապ։ Այսինքն խոսքը աստիճանաբար դառնում է ավելի դանդաղ եւ աղքատիկ։ Հոգեախտաբանական դրսևորումները, որոնք ամենից հաճախ հանդիպում են Ալցհայմերի հիվանդության դեպքում, այդպիսի դրսևորումներից են տրամադրության կտրուկ փոփոխությունը, այսինքն վայրիվերումները, մոտիվացիայի կորուստը, ցնորքները, կեղծ ճանաչումները, աֆեկտիվ եւ վարքային խանգարումները։ Դեմենցիան հաճախ զարգանում է տարեցների մոտ, սակայն այն կարող է զարգանալ նաեւ 40-ից 50 տարեկանում եւ ավելի վաղ։ Դեմենցիայի հիմնական տեսակներն են վասկուլյար կամ անոթային դեմենցիա, որը իր տարածման հաճախականությամբ երկրորդն է աշխարհում եւ ձևավորվում է ուղեղը արյունամատակարարող անոթների վնասման հետևանքով։ Երկրորդը Լևի մարմնիկների դեմենցիան է։ Լևի մարմնիկը մի սպիտակուց է, որը հայտնաբերվում է գլխուղեղում այնպիսի հիվանդությունների դեպքում, ինչպիսիք են Ալցհայմերի եւ Պարկինսոնի հիվանդությունները։ Եվ ֆրոնտոտեմպորիալ կամ ճակատունքային դեմենցիա, որը հիվանդությունների մի խումբ է, որն ի հայտ է գալիս ուղեղի ճակատային եւ քունքային բլթերում նյարդաբջիջների դեգեներատիվ փոփոխություններով, վերջինը տարբեր ախտանիշների հիման վրա ձևավորված դեմենցիան է։ Ալցհայմերի հիվանդությունը դեմենցիայի ամենատարածված տեսակն է, որը հանդիպում է 60-ից 70% հաճախականությամբ։ Նախնական նշանները հիշողության կորուստն է, հետագայում հիվանդության զարգացման հետ մեկտեղ ի հայտ են գալիս մտածողության եւ լեզվի խանգարումներ, եւ շարունակությունն արդեն տրամադրության կտրուկ փոփոխությունն է, մոտիվացիայի կորուստը եւ վարքային փոփոխությունները։ Տվյալ անձն արդեն մեկուսանում է հասարակությունից, աշխարհից, եւ քանի որ հիվանդությունն այնպեսի տարածում է ունենում, այնպեսի սուր ընթացք է ունենում, այն ազդում է մյուս օրգանների վրա հանգեցնելով մահվան։ Միևնույն է, թե երբ է ախտորոշվել Ալցհայմերի հիվանդությունը, տվյալ անձի կյանքի միջին տևողությունը արդեն հաշվում է 3-ից 9 տարի։
Դժվար է ասել, թե կոնկրետ ինչի հետևանքով է առաջանում Alzheimer-ի հիվանդությունը մարդկանց մոտ, սակայն մի շարք հետազոտություններ պարզում են, որ այն կապված է գեների հետ, այսինքն ունի ժառանգական բնույթ եւ կարող է անցնել ծնողներից երեխաներին։ Alzheimer-ի հիվանդության համար բուժման հստակ մեթոդներ, տեխնոլոգիաներ որպես այդպիսի չկան, սակայն օգտագործվում են ալտերնատիվ մեթոդներ, ինչպիսիք են գլուխկոտրուկների լուծումը, ֆիզիկական վարժությունների իրականացումը, սակայն հարկ է նշել, որ այս մեթոդները միայն մեղմացնում են հիվանդության տարածումը, նրանք նույնիսկ չեն դանդաղեցնում եւ չեն վերացնում հիվանդության հետագա տարածումը։ Եվ դա է խնդիրը, որ մի շարք կլինիկաներում, լաբորատորիաներում այլևս չեն արտադրվում դեղամիջոցներ, որովհետեւ տարիներ շարունակ դրանք չեն ունեցել իրենց ցանկալի արդյունքը։ Հայաստանում դեմենցիա ունեցող հիվանդների լեզվի առանձնահատկությունների մեր իսկ կողմից կատարած ուսումնասիրությունը ցույց տվեց, որ նրանք դժվարություն ունեն հիշելու ծանոթ անուններն ու դեմքերը։ Նրանցից ոմանք նույնիսկ չէին հիշում իրենց ծանոթ բարեկամներին։ Օրինակ, մեր հիվանդի դեպքում նա ընդհանրապես չէր հիշում իր քրոջը, բարեկամներին եւ նրանց տալիս էր այլ անուններ։ Մի շարք կարևոր արտահայտություններ բացակայում են նրանց խոսքից եւ նրանք հնարավոր է բացատրեն տվել երևույթը այլ կերպ, բայց նրանք չեն տա հենց այդ երևույթի անվանումը։ Օրինակ, հիվանդներից մեկը երբեք չէր ասի. «Ես սուրճ եմ ցանկանում», այլ կասեր. «Ես ցանկանում եմ այն, ինչը միշտ խմում եմ կոնֆետով»։ Կամ մյուս հիվանդը նա երբեք չէր ասի. «Տուր ինձ այդ մոխրամանը», այլ կասեր. «Տուր ինձ այն սև ամանը»։ Հիվանդների մեծ մասն ունի դժվարություն իր միտքը ձևակերպելու բարդ նախադասությունների միջոցով, ուստի նրանք կատարում են այդ ամենը պարզ արտահայտչամիջոցներով, ինչպես երեխաները։ Սովորաբար նրանց խոսքը ապրում է հետընթաց եւ հավասարվում է երեխաների խոսքի մակարդակին, խոսքի ձևավորման նախնական շրջանում։ Օրինակ, հիվանդներից մեկը երբեք չէր ասի. «Ես ջուր եմ ցանկանում», այլ ուղղակի կասեր ջուր։ Կամ կօգտագործեր այնպիսի նախադասություններ, ինչպիսիք են չանել, ասել, չգնալ, տղա, աղջիկ եւ այլն։ Մասնագիտության ազդեցությունը նույնպես ունեցել է իր նշանակությունը ազդեցությունը դեմենցիայով հիվանդների իդեոլեկտի վրա։ Պարզվում է, որ այն արտահայտչամիջոցները, որ նրանք օգտագործել են իրենց աշխատանքում, մասնագիտության շրջանակում, նրանք կարող են օգտագործել նույնիսկ հիշողության կորստից հետո։ Օրինակ, հիվանդներից մեկը, ով բավական երկար ժամանակ եղել էր հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի, շատ հաճախ կրկնում էր այս տողերը. «Գործն է ամահ, լավ իմացեք» կամ «Անկեղծ ասած ես հոգնել եմ»։ Նախքան մահը հիվանդների մոտ լինում է հիշողության ժամանակավոր վերականգնում։ Հիվանդներից շատերը տեղափոխվում են անցյալ, կարծելով, որ անցյալը միակ իրականությունն է, իսկ ներկան գոյություն չունի։ Նրանց համար մահացած մարդիկ ողջ են։ Նմանատիպ դեպք գրանցվեց մի հիվանդի դեպքում, ով հաճախ խոսում էր անցյալից, խոսում էր անցյալի դեպքերից եւ մահացածների մասին այնպես էր խոսում, ասես թե նրանք իրական են։ Հիվանդներից շատերը հաճախ են մրսածություն զգում եւ ես մրսում եմ արտահայտությունը հաճախակի է լսվում նրանց խոսքում։ Խնդիրն այն է, որ մի շարք հետազոտություններ ցույց են տվել, որ մարմնի ջերմությունը կապված է դեմենցիայի հետ։ Alzheimer-ը եւ դեմենցիայի մյուս տեսակները Հայաստանում աճման միտում են գրանցում։ Հայաստանում Alzheimer-ով հիվանդների քանակի աճ է սպասվում մոտակա տասնամյակի ընթացքում։ Խնդիրը մեր երկրում տեղեկատվության եւ գիտելիքների պակասն է։ Սակայն նմանատիպ լուրջ հիվանդության մասին տեղեկատվության եւ գիտելիքների պակասը ել ավելի լուրջ խնդիրների հետևանք կարող է լինել։ Ոստի խնդրի լուծման նախնական փուլում անհրաժեշտ է տվյալ խնդրի մասին գիտելիքների առկայությունը եւ դրա տարածումը։